Շնորհակալություն։ Պարոն Պապիկյան, մամուլում, մասնավորապես հետք կայքում մի հոդված հրապարակվեց, որում նշվում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքային նախարարության ենթակառուցության տակ գործող ճանապարհային դեպարտամենտ ՊՈՒԱԿ-ի տնօրենը նշանակվել Զարուհի Բաթոյանի քրոջ ամուսնու եղբայր Ստեփան Մաչլյանը։ ՊՈՒԱԿ-ի տնօրենի տեղակալ ապա ծրագրերի կառավարման դեպարտամենտի պետ է նշանակվել Ստեփան Մաչլյանի ընկերը։ ՊՈՒԱԿ-ի տնօրենի օգտնական ապա ադմինիստրատիվ ծառայության ղեկավարը նշանակվել նույն անձի մանկության ընկեր Նարեկ Մկրտչյանը։ Ստեփան Մաչլյանի ընկերներից բացի ճանապարհային դեպարտամենտ ՊՈՒԱԿ-ում պաշտոն է ստացել նաև նրա աներցակի կինը Իզաբելլա Մուրադյանը։ Նա ղեկավարվում է Բագատաշենի սահմանային հսկողության անցագետի նոր կամրջի շինարարության ծրագրերը։ ՊՈՒԱԿ-ում արտահաստիկային աշխատանքներ է կատարել նաև Ստեփան Մաչլյանի եղբոր գործընկերոջ կին Լիլիթ Ասկարյանը։ Հիմա ուզում եմ հասկանալ, ըստ ձեզ, ձեր գերատեսչությունում դուք ինչ գնահատական եք տալի այս խնամիծանոթ բարեկամ պրինցիպին, որով հավաքվում են և ՊՈՒԱԿ-ների գործողությունները իրականացվում է։ Դուք այն իշխանությունն էիք, որով պետք է բացառեիք սա, սրա մասին շատ եք խոսել, բայց մենք տեսնում ենք լրիվ հակառակ պատկերը ձեր գերատեսչության ներքո։ Չէ, կիսատ կարդացիք, այնտեղ սկզբից նշվում էր նաև, որ դեպարտամենտի տնօրենը նաև ընկերական կապեր ունի մեր կառավարության անդամներից մեկի հետ, կարող է իմ հետ է սրճարանում մի անգամ սուրճ ախմել, կարող է մի անգամ էլ, չգիտեմ, ընտանիքներով հանդիպել ենք։ Ժողովուրդ ջան, ախր չի կարելի ամեն ինչ իջացնել այն, դուք ինքներդ, ես չգիտեի, օրինակ, տեսա ձեր լուսան, դուք էլ Էդմոն Մարուկյանի ընկերն եք, այդ ինչ խայտառակ բան ստացվեց, դուք նույն ֆրակցիայում պատգամավոր։ Բայց քաղաքականությունը ու նաև վստահությունը սրա հիման վրա է, այստեղ խնամի ծանոթ բարեկամ սկզբունք չկա։ Ես այլ մեկնաբանություն չունեմ, մրցութային կարգին համապատասխան մրցույթներ են իրականացում, թող մասնակցեն, ով ա մասնակցե, որ մրցույթում պարտվել ա, ով ա եղել, որ ինչ-որ մեկին փորձել ա օգնի, եթե եղել ա հանիրավի բան, ում են բողոք է, որտեղ են բողոք է։ Այս հարցերի պատասխանը եթե կունենաք ու կպարզվի, որ իմ գերատեսչությունում տեղի ա ունենում մի պրոցես, որտեղ խնամի ծանոթ բարեկամ սկզբունքի հիման վրա մեկին առավելություն են տալիս, մյուսին ոչ, այդ ժամանակ կխոսենք։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն։ Նախ նշեմ, որ մեր ընկերությունը Էդմոն Մարուկյանի հետ կապ չունի ընդհանրապես, մենք, չէ, ես ուզում եմ ասեմ, որ խոսքը ստեղ վերաբերվում է, որ այդ պրոցեսում դուք տիրապետում եք բյուջե և մենք տվյալ դեպքում չենք տիրապետում բյուջե և պետական բյուջե հետ գործ չունենք, ստեղ լրիվ տարբեր մոտեցումներ են և դա զուգահեռներ չեն և չեմ գտնում, որ այդ ձեր մեջբերումը տեղին էր։ Այսքանը և ամեն դեպքում ես գտնում եմ, որ դուք պատշաճ մեկնաբանություն չտվեցիք և կարծում եմ, որ ձեր կառավարության օրոք բազմաթիվ են նման մոտեցումները և դուք ինչպես նախկինում և հիմա էլ հստակ պատասխան չտվեցիք և գնահատական չտվեցիք, թե ինչպես է ստեղծվել, որ կա ամեն դեպքում կառավարությունում նման խնամի ծանոթ բարեկամ սկզբունքով պետական կառավարման պաշտոնների նշանակում։ Հայաստանում բարեկամական ու ընկերական կապերը շատ են, ամուր են, բայց միևնույն ժամանակ պիտի նշեմ, որ մասնավորապես Ստեփան Մաչյանը շատ լավ կառավարիչ է, իրեն դրսևորել է թե մասնավոր ոլորտում, իրեն դրսևորել է թե սոցապնախարությունում, և այդ մարդուն տեսնելով, իր աշխատանքը տեսնելով, հրավիրել ենք գերատեսչություն աշխատելու, այլ բացատրություն չունեմ։ Շնորհակալ եմ։ Էդվարդ Անդրեասյան, վերջին հարցը տանք, ուզում եք մնա ընդմիջումից հետո։ Ոնց կորոշեք, պարոն։ Եթե ես կարծում եմ նախարարին, մի րոպե պարոն նախարար, նախարարին մի ժամ պահելը արդարացի չի։